Կասեք, այս պահին ձեզ մոտ ինչ իրավիճակ է, ձեզ մոտ էլ կա լարվածություն, որտեղ գրում էին, որ բնակիչներին տարհանելու խնդիր կա, բնակիչները դուրս չեն գալիս։ Ամենը մենք քննարկել ենք նախագահիմոտ, արդեն եկել ենք պանիկան դարածվելա։ Չգիտեմ, քննարկել նախագահի հետ։ Ինչ որ մտահոգություններ կար, ավելի ճիշտ կլինի տարածքային կառավարման նախարարին հարցեր տաք, ասեք ինչ եք քննարկել, քանի իրանք են հրավիրող կողմը, մենք չեմ կարծում իրավունք ունենք այդ բաց քննարկումները փան։ Ճիշտ կլինի, որ իրանց հարցեր տաք, որ ինչի է կանչել, ինչ բանակցություններ ագնացել եւ այլն եւ այլն։ Իսկ մինչեւ օգոստոսի 5-ը գյուղը ազատելու մասին խոսակցություններ կան։ Մենք չենք պատրաստվում, ուզում ենք 5-ը, ուզում ենք 15-ը։ Ասկան այսօր էլ նման հարց գյուղի բնակիչներին տարհանելու չի քննարկվել գյուղացիների տեղացիների հետ։ Չէ, դենց չի, որ գյուղ բդիկան սենց ասեն դավայթու սեգեք ու խելոք ամեն մարդը, հազար ու մի հարց կա դեն չի։ Այս պահին խոճապային տրամադրություններ, լարվածություն տեղահանում, այդպիսի իրավիճակներ չունեք։ Չէ, մեր մոտ հրանոր եմ ասել գյուղիշն ասաց, բայց հավաքվել են մարդիկ, բան չկա։ Այսպես զուտ մտահոգություններ կան բնակիչների շրջանում։ Դե միշտ էլ մտահոգությունները կան, որ ասում են այդ պոստերում նարություն չէ, մի քանի օրը լարվածա, հիմա ինչ փոքր մեկը լուր կծի, է դեն պրնում են մարդիկ ու… Իսկ որ ասում եք հիմա մարդիկ հավաքված են, զուտ հավաքված են, ինչ որ մետեր… Չի մեզ են սպասում, մեկ ստեղ էինք նորություն իմանալու համար։ Այո։